Սասունցի Դաւիթը։ Առիւծ Մհերը Զարմանց դիւցազուն 40 տարի իշխում էր Սասուն։ Իշխում էր ահեղը ու նրա օրով հաւքն էլ չէր անցնում Սասնա սարերում։ Սասնա սարերից շատ ու շատ հեռու թնդում էր նրա հռչակ ահարկու, խոսվում էր փառքը արքան անվերև հազար բերան, մի Առիւծ Մհեր։ Էսպես ահավոր առիւծի նման Սասնա սարերում նստած էր իշխան 40 տարի, 40 տարում աղ չէր քաշել նա դեռ իրեն օրում, բայց հիմա երբ որ եկավ ծերացավ, էն ահն այ սիրտն էր սողաց մի ցավ։ Սկսեց մտածել դիւցազուն ծերը. «Հասել էին կյանքիս աշնան օրերը, շուտով սև հողի կերթամ ես գերի, կանցնի ցեխի պես փառքը Մհերին, կանցնի և անուն, և սարսափ, և ահ, իմ անտեր ու որբ աշխարհքի վրա ոտի կկանգնեն հազար քաջ ու դև, մի ժառանգություն չունեմ, մի անցման հետև, մի թուր կապի Սասուն պահպանի»։ Ու միտք էր անում հսկա ծերունի։